Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ուղիղ եթերում Նոյան Տապանն է Երևանից, հիշեցնեմ, որ ուղիղ եթերի ընթացքում կարող եք զանգարել ամերիկյան 818-967-531 եւ հայաստանյան 060 351131 հեռախոսահամարներով հարցեր ուղղել մեր տաղավարում գտնվող հայ-սաուդա-արաբական բարեկամության միացյալ պլատֆորմի հիմնադիր, նախագահ, իրավաբան, հրապարակախոս Հայկազ Մակարյանին։ Մեր հետևորդներին հիշեցնեմ, որ Նոյան Տապանի ուղիղ եթերները կարող եք դիտել Նոյան Տապանի պատրոնում, QR կոդը ձեր էկրաններին է։ Բարև ձեզ Հայկազ, տաղավարում ձեզ տեսնելու համար։ Մեր հետևորդներին հիշեցնենք, որ այս ժամանակահատվածում այս տաղավարում մեր հարցազրույցների քիչ լինելու պատճառը նա եղել, որ հիմնականում աշխատել եք հայ-սաուդա-արաբական այդ բարեկամության պլատֆորմի նախագծերի հետ կապված, այնպես որ հիմա ժամանակ եք գտել եւ մեր տաղավարում եք։ Սկսենք նրանից, որ դատարանը Սերժ Սարգսյանի նկատմամբ բացակայելու արգելքը չկիրառեց, փաստորեն նրա ազատությունը չի սահմանափակվում եւ դատարանի դուրս գալուց հետո Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ եթե նույնիսկ իրեն մահապաժի դատապարտեն, ինքը չի պատրաստվում այս երկիրը թողել փախնել, որտեղ սա իր երկիրն է, ոչ թե իրենց է։ Ընդ որում այս հայտարարության հետ կապված քաղաքացիական պայմանագիրը անդրադարձավ, հատկապես վարչապետի աշխատակազմի ղեկավար Արայիկ Հարությունյանը Նուրսեյ Սարգսյանին հիշեցնում է, որ եթե երկիրը ձերն է, ապա ձեր ընտանիքով հանդերձ ինչու եք թալանում կամ ձեր շրջապատով, հիշեցնում է, որ 90-ական թվականներին ինչպես եք եկել, հետո արդեն նրանից վերջում արդեն մոտավորապես 99 թվականին ինչ կարողություններ են ունեցել եւ ասեմ, որ Հասմիկ Հակոբյանն էլ մի գրառում կատարել քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, նշելով այն մարդկանց անունները, ովքեր բարձր պաշտոններ են գրավել Սերժ Սարգսյանի ժամանակ, բայց հիմա Հայաստանից, այսպես ասած, թռած են, դրանք են Գևորգ Կոստանյան, Միրան Պողոսյան, Սուրիկ Խաչատրյան, Արամ Հարությունյան, Հասմիկ Պողոսյան, մի խոսքով։ Եվ ամենաաղմկարույց գործը Արամ Հարությունյանն, որ 14 միլիոն դոլար կաշառքեր։ Եվ ընդհանրապես այդ նրա եղբոր մասին է խոսքը, Լյովա Սարգսյան, մի խոսքով, որոնք Գիտեք, այս ամեն ինչը, այս թատերական, այս ընտրություններ, 26 թվականը սարետևում չի, ճիշտ է իրանք Սերժ Սարգսյանին նաև, գիտեք ինչ են անում, ասում են տեսեք, մենք այնքան շիտակ ենք, որ մենք դատական, իբրև թե դատական համակարգի գործեր ինչ ենք խառնում, տեսեք Սերժ Սարգսյանն էր, բայց հիմա տեսպիսի զուգահեռականներ կան, մարդիկ քաղաքագետներ, վերլուծաբաններ, ես իրենց կարծիքն եմ ասում, ասում են Սերժ Սարգսյանին մերժեցին, բայց Սերժ Սարգսյանը մի րոպե անգամ ոչ ձերբակալվածի, ոչ էլ կալանավորվածի կարգավիճակ, ոչ էլ բանտախցում քրեակատվական հիմնարկում, ոչ մի ժամ չնստեց, դրա փոխարեն այնինչ ես կարծում որ պետք է լինի, այո Ռոբերտ Քոչարյանին բռնեցին, բայց էլի տեսանք արդարացման վերդիկտ տեղի ունեցավ, Սերժ Սարգսյանի այն առաջի գործով էլ արդարացման վճռով, եթե չեմ սխալվում արդարացման վերդիկտ տեղի ունեցավ, վճիռը հրապարակվեց, հələ մի բան է Ռոբերտ Քոչարյանն ու Սերժ Սարգսյանը մաթափ տվեցին, թե բախի պետք ինչի չեք մեզանից ներողություն խնդրում, դուք պետք է հրապարակավ պետք է պետություն մեզանից ներողություն խնդրի մեզ զերպարտելու համար։ Հիմա էլ եթե չեմ սխալվում Սերժ Սարգսյանի վրա ինչ-որ գործ են դրել, բենզինի հետ կապված, ինչ-որ վառելիքի դա, ինչ-որ փոքրիկ այդպես, գիտեք, այն աղմկահարույց գործերը թողած ինչի հետևից են, Սերժ Սարգսյանին որը մի քանի քրեական գործ կա եւ ոչ մեկի դեպքում 7 տարի անցել է, որ ասում են 7 տարվա մեջ ինչ-որ բան փոխվել է, էս ա եղել, խոսքս կոնկրետ վերաբերվում է հասցեագրվում այն անձանց, ովքեր որ կամա թե ակամա անցնում է ադիոս քաղաքական գործիչները չակերտյալ։ Այդ որ մեկը նստեց, որ մեկը խոսքը վերաբերվում է կալանքին, այնուհետև նաև արդեն պատժաչափ ստանալու։ Խնդրում եմ դա տարբերել զանազանել։ Ինստիտուցիոնալ այդ մոտեցումներ ոչ ոք։ Հիմա էլ այդ ձեր ասած նույն փախած մարդիկ դրսից կուսակցություններ են ստեղծում, գեներալներ, չգիտեմ, այն, ձեր ասած կարկառուն դեմքերը դրսից կուսակցություններ են բացում, ստեղծում, հələ մտել քաղաքական հայտ են ներկայացրել, որ գան։ Նիկոլ Փաշինյանը, ես կարծում եմ այդ ուժերին կարելի ասել լեգիտիմացրեց 2026 թվականի քաղաքական ընտրություններին մասնակցելու համար։ Օրինակ Մայա Սանդոյի օրինակը շատ լավ օրինակ է, Մոլդովայի վարչապետը, որ բոլոր հակապետական եւ այս կամ այն, դրսի օտարի շահերին ծառայող ուժերին արգելեց ընտրություններին մասնակցել։
Ես կարծում եմ լյուստրացիա եւ քաղաքական կամքը, քաղաքական ուժը պետք է լինի այնպիսին, որ քաղաքացին ոչ թե լսի միայն խոսքեր, այլ կոնկրետ գործողություններ։ Կապված Սերժ Սարգսյանի հետ, Սերժ Սարգսյանը, որ ասում է, տեսակ լրագրողի վրա մուննաթեր գալ ասում, ով ես Սերժ Սարգսյան, դուք եւ ձեր նախորդները Լևոն Տեր-Պետրոսյանը ձեր ձեռքերում ձեր ձեռն է եղել, ինչպես կասեր Մանվել Գրիգորյանը ժամանակին, չագուջն էլա ձեր ձեռը մուրճն էլ, ինչի չկառուցեցի։ Հիմա որքանով են կարևոր, այսպես ասած, այս նախկիններ իրենց այս դատավարական գործընթացներով։ Սա ընդհանրապես դատավարական գործընթացը օրակարգի շեղելու կարևորագույն մեխանիզմը միջոցա, որպեսզի բուն օրակարգից մարկանց շեղել։ Իսկ օրակարգը Օրակարգը սովորությամբ ադրբեջանական մամուլով օրեցօր որոտնდոստ այդ վայրը հաչոցներն Ալիևյան, այդ անբարող եւ սրիկայաբարող վայրը հաչոցներն է, որ Սևանը չեմ էլ ուզում այդ բառը կրկնեմ իրանց տեղանունով մարդ չի կարողանում արտաբերի։ Ես չեմ էլ ուզում արտաբերել, որտեղ այդ հեքիաթը արտաբերելու կարիք չկա, դա հեքիաթ է, նույնիսկ իրենց պատմաբաններն են անդրադարձել։ Հիմա մի րոպե հասկանանք ամեն դեպքում այս Սերժ Սարգսյանի օրակարգը Բերվել է եւ ընդհանրապես հիմա շուտով նաեւ կբերվի Ռոբերտ Քոչարյանի այս կարկառուն դեմքերի տանել, բռնել, բաց թողել, թույլ տալ, չթույլ տալ, դառնալ ժողովրդի աչքին եւ որոշակի մի զանգվածի աչքին երևալ ժողովրդավար, որ իրենք դատական համակարգի, դատական դեպարտամենտի գործառույթներին չեն խառնվում, որոշակի դեպքերում նաեւ խառնվում են, որտեղ Նիկոլ Փաշինյանը ասում է մուրճը գործելու է, բայց այդ մուրճը 7 տարի է տեսանք ոնց է գործում։ Հիմա ես չեմ էլ ուզում անդրադառնամ այդ բանի Սերժ Սարգսյանի պատասխանը ես ասացի ձեզ որոշակի վերլուծաբաններ կարծում են որ ինչի մի օր չի նստել մարի ես չգիտեմ այնա դավադրության տեսություն կա ասում են Սերժն Նիկոլին բերե եւ այլ դες բաների մեջ չեմ մտնում որտեվ դա բեսեդկայի խոսակցությունը կոպիտ ասած գիտեք ինչ կա բերե չեմ բերե Նիկոլ Փաշինյանը կարողացավ անել իր ռետորական արվեստով դա վերեց այն ինչի որ այսօր ունենք շատ վատ հետևանքների շատ վատ արդյունքների կարողացավ անել ժողովրդի մի մաս այդ թվում նաև ես հավատացել եմ խաբվել եմ գնացել ենք այն մարդիկ ովքեր որ հիմա մինչև օրս էլ հավատում են ես այդ մարդկանց հետ համակարծիք չեմ ուզում տեսեք մարդիկ կան շատերին ասում են զոմբիներ ինչա տեղի ունում մեր երկրում Սերժ Սարգսյանի կողմնակիցները Նիկոլ Փաշինյանի ժողովրդին ասում զոմբիներ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցները Սերժ Սարգսյանին են ասում դուք թալանչիներն եք պաշտպանում եւ հակառակը Ռոբերտ Քոչարյանի ակտիվն էլ երկուսին ասում եւ Նիկոլին ասում դուք հասկանում եք այս փոքր պետությունում բաժանի որ տիրեսը հասել է նպատակին եւ ամեն ինչ տանում է դեպի քաոսի այս իրավիճակը տանում է բուն քաոսի այս Սերժ Սարգսյանի հայտարարեցեք հիմի կարող է մի ամիս խոսան Սերժ Սարգսյանի հայտարարությունից բայց բուն օրակարգը բուն կարևոր հարցերը որ մեր այսօր արխնդի մեր երկրի արժեվ ծառացած լրջագույն խնդիրները թողած խոսում եք Սերժ Սարգսյանի ասեց Սերժ Սարգսյանը պիտի չասի ապա ասի ես մեղավ այդ որ մի նմանատիպ գործերով Եթե այդքան անկարևոր է Սերժ Սարգսյանի հայտարարությունը, ինչի աշխատակազմի ղեկավարը անդրադառնում աշխատակազմի ղեկավարը անդրադառնում զուտ ինչ ասա աշխատակազմը բավոր այդքան սիրում եք այդ երկիրը խեք թալանում նկատի ունեմ ինչ են անդրադառնում անկարևոր է ժողովրդի երեսին ժողովրդի դեմքին ժողովրդի երեսին տեսեք մենք խաղ է փոխադարձ իհարկե փոխադարձ խաղ է իհարկե սա խաղ է եւ իհարկե ես նորից կրկնեցի մեր այս ամբիոնից խոսալով ասելով Ռոբերտ Քոչարյանը նորայն նորիկյան ականջդ կանչի սեր Ռոբերտ Քոչյանի փոխկապակցված ընկերությունները մենակ $100 միլիոն պետությունից պետական գնումներ են կատարել հիմա Ռոբերտ Քոչարյանին դատողը որ գույքը կալանքի տակ են դատախազությունը Ռոբերտ Քոչյանի փոխկապակցված ընկերություններից գնումներ է կատարում արիջան լավ դա դուք լուրջ եք խոսում այս ամեն ինչը Սերժ Սարգսյանի ամենակես չեմ ուզում անուններ տա որ չասեն վայ լեկտի սուտա ամենաերիտասարդ ակտիվներից մեկը սոր նախարարը նախկին ակտիվներից մեկը Մաթ հələ հարցրեք տեսեք ովքեր են իշխանության այս կամ այն կառավարության եւ մի շարք այլ պաշտոնների հանրապետական կուսակցության կարկառուն դեմքեր են անցել իշխանության ինչ են ասում են դե հիմա իրավիճակը փոխվում մենք կարևոր Նիկոլ Փաշինյանը ասում է թավշե ոչ հետո որ ասում թավշե ոչ բռնի հեղափոխությունը դե թավշե ոչ բռնի հեղափոխությունը վայել եք ձեր թավշե ոչ բռնի հեղափոխությունը Թվայել եք, ես գիտեք այդ Facebook-յան տիրույթն էլ բանանում ասում վայ տեսեք Արայիկ Հարությունյանը պատասխանեց Սերժ Սարգսյանին կամ նույն չգիտեմ այդ աղջկանուն ինչը Հասմիկ Հակոբյանը
լրջագույն կրկնում եմ մեր արչև ծառացած լրջագույն խնդիրները թողած մենք քննարկում ենք թե Սերժ Սարգսյանը ինչ ասել։ Լավ, Հասմիկ Հակոբյանը այն падգամավորներից է, որ ձեր նշած լրջագույն հարցերին անդրադառնում է եւ հանրայինի հեռուստաընկերության քննարկումներին բավականին այնքանով որքանով ասում է իրանց ղեկավարներն ու շեֆերը։ Հասմիկ Հակոբյանն ինձ համար լրջագույն падգամավոր չի եւ լրջագույն դեմ չի։ Հասմիկ Հակոբյանը եթե իր բան չեմ ասում, լրջագույն դեմ չի, ցամր քաղաքական լրջագույն։ Նկատի ունեք ոչ մի падգամավոր իր սեփական կարծիքը իհարկե չունի, ու խոսքը վերաբերվում է մանավանդ, եթե քաղաքացիական նույնը վերաբերվում է Հայաստան դաշինքին, նույնը վերաբերվում է Դաշնակցությանը, նույնը վերաբերվում է բանին, ինչ են ասում այդ պատիվ ունեմ, այդտեղ այդ մարդիկ ինչ ղեկավարությունը, շեֆը ինչ ասել էլ ասում է։ Իրանք չունեն անկեղծ կարծիք, ձևավորված անկեղծ այս կամ այն հարցերում ինչ որ կոնկրետ հստակ ուղղություն։ Լավ ես ինչքան ասեմ, լավ ես երկրում էլ մարդ չկա, դուք դնում եք այդ մարկանց ասածներն են քննարկում, ես մեկին ասած է ասացին, դրա համար այսօրվա դրությամբ Ադրբեջանը դրած կա Հայաստանի հողերն է բաժանում, այս մերն է, այն մերն է, սաղ տարածքների անունները մերն են։ Այսինքն մենք սորվա դրությամբ, մենք Սինգապուրը չենք, մենք Դանիան չենք, որ էլ դարդ ու ցավ չունենք, էլ խնդիր չունենք, այս երկրի աղքատությանը Նիկոլ Փաշինյանը չի պատկերացնում այս աղքատության վիճակը։ Հիմա Սերժ Սարգսյանի թեման բերել են օրական, 23% աղքատություն չկա, 23% օֆիցիալ տվյալներն են, ոչ պաշտոն, նայեք միջազգային։ Լավ, աղքատության թեմային մենք անդրադառնանք, քանի որ Սերժ Սարգսյանի թեման պատասխանեցի, սա օրշեղող օրակարգային հարց է, Սերժ Սարգսյանը պետք է պաշտպանվի, ինքը իր կարծիքն ու պետք է ասի, հիմա հասկանանք օրակարգային հարցեր, որ ասում եք, որ օրակարգային հարցն է, որը հիմա ավելի ակտուալ է, վտանգավոր է եւ դրան օրակարգային հարցը ես հիմա ասենք Ալիևի գուցե այդ Ալիևի բան, ես հիմա սկսեմ ռուս քաղաքագետ Անդրեյ Սերենկոյի հայտարարությունից, քաղաքագետների այդ միության նախագահն է, ինչ ասում Անդրեյ Սերենկոն 50,000 պակիստանցի Փենջաբին եւ Փուշտուն զինյալներ կուղարկվեն Ադրբեջան։ Ամեն օր մոտ 1000 պակիստանցի զինյալ է ուղարկվում Աղվաստան, այնուհետև ուղարկվում Ադրբեջան զորավարություններին մասնակցելու։ Այս է խնդիրը։ Սա այս ռուս քաղաքագետն է ասում, ու օթից չի վերցրել 50,000 պակիստանցի ահաբեկիչներ, պուշտուններ, որոնք որ տարբեր ահաբեկչական խմբավորումների անդամ են եղել։ Սա կարևոր հարց է, թե չէ։ Սիրելի հայրենակիցներ, սիրելի Նիկոլ Փաշինյանի աջակիցներ։ Խաղաղության են գնում, հայտարարում ինչի է սենցենեմ խաղաղության 50,000 զորք բերում Ադրբեջանը, Պուշտունի թիմը։ Թրամփի լսեք, Թրամփի թողեք հանգիստ, Թրամփը Ամերիկայում նստած իր սպիտակ օվալային կաբինետում, Թրամփը 2019 թվականին բացեք պատմություն, թողեց Սիրիայում, թողեց քրդերին զինյա կառավարական զինյալ ուժերին քրդերին թողեց ահաբեկիչների դեմ մենք ասես կներեք մենք չենք կարող այլևս օգնել ամերիկյան զորքը զինուժը հանեց բանից Սիրիայից այդ դրանից հետո եկավ բանը Բայդենը դատապարտեց խստորեն այդ եղավ Սիրիայում 19 թվականին մտեք նայեք պատմությունը ինչ արեցին մորթեցին բոլոր բաներին այս ահաբեկիչներին ու համար են ահաբեկիչները մի հարց եմ տալի Ադրբեջանը ում դեմ է կռվելու Տաջիկստանի Պաբանի, Պարսկաստանի, այդ թվում նաև Պարսկաստանի դեմ օգտագործվելու, չեմ բացառում։ Կռվելու է կամ Պարսկաստանի կամ Հայաստանի դեմ, օգտագործել է ազին ուժը։ Երկրորդը հաստատ Ղազախստանի ու Ղրղստանի դեմ չի կռվել։ Այստեղ կա երկու խնդիր իր առջև դրած։ Իսկ Ռուսաստանը Ռուսաստանի ինչ Ռուսաստանը ասում է քաչալը ճանաչել է գլխի Ռուսաստանը այսօր Ռուսաստանում դեֆիցիտ է բյուջեի եւ այդ պավիշնը ստավկան հասելախայտարակ ցուցանիշներ է գրանցում Ռուսաստանում 20 տրիլիոն ռուբլու 20 տրիլիոն ռուբլու տարբեր կազմը Ռոսնեֆտ, Գազպրոմ սնանկությանը եզրին են հայտնվել Ռուսաստանը ես չգիտեմ մարտիկ նույնիսկ ցույց են տալի Բրյանսկում, Պատմասկվա մի շարք մեծ քաղաքներում մարտիկ տալոնով են բենզին առնում 10 լիտրից ավել բենզին չեն կարող առնել Ռուսաստանը նավթային երկիր, գազային երկիր, սո նավթի խնդիր ունի, որտեղ օրական 10 միլիոն դոլարի ժիժնի սեղմված գազ է բանանում այրում, որտեղ տեղ չունի պահեստավորելու։ Հյուսային հոսք 1-2 այդ բանից ինչը խողովակատարի ավերումից հետո, ոչնչացումից հետո Ռուսաստանի եղեք հույսներ։ Ռուսաստանը այնտեղ Ուկրաինայում ինչ անի Ռուսաստանը։ Ընդհանրապես պնդում եք, որ այդ ամենը Ռուսաստանը որ այդ պրո-ռուսական ուժերը կամ պրո-եվրոպական ուժերը որ խոսում են, ես ոչ արևմտամետ եմ, ոչ եվրոպամետ եմ, ոչ ես հայամետ եմ, մեռը ասելով։ Եթե արևմուտքի շահերը կհամապատասխան իմ շահերին, ես կգնամ այնտեղ։ Եթե Ռուսաստանի շահերը կխոսան իմ շահերին, ես այնտեղ կլինեմ։ Խնդրում եմ օրինակ վերցնեք այդ ամբարտավան Էրդողանից, տահակից, թե ինչ ձևի է 7 լարի վրա Փալևանի պես խաղում է Ռեջեփ Թայիփ Էրդողանը։ Հիմա Ռուսաստանը ինչ պետք է, Ռուսաստանը պետք է ՕԴԿ-ին ինչ արեց 23 թվականին։ Ինչ ասեց Ալեքսանդր Զասը,
ասես մենք ներողություն ենք խնդրում։ Ռուսաստանի հետ մեր անվտանգության հարցի մա քննարկում ենք, չէ՞, անվտանգության խորհրդի նախագահ Շոյգու, Արմեն Գրիգորյան մենք։ Հա, որ քննարկեցին այմարտ Արմեն Գրիգորյան անվտանգության խորհրդի քարտուղարը կարա սենց էկրանների առաջ ես իրատես եմ, կարա 1000-ումի հարց քննարկի։ Էսպես չէ, էնպես է։ Մենք փաստացի դե ֆակտո ուզում եք ասել ոչ մի դիվանագիտական քայլ, որ կատարվում է, արձանագրում ենք, թղթեր ենք լրացնում, հարցանենք ներկայացնում, դրանք բոլորը, այսպես ասած, շղարշեն դրա ներքո ավելի։ Ես վստահորեն ասում շղարշեն։ Սա իմ սուբյեկտիվ կարծիքն է։ Շղարշ, այսինքն սա կեղծիք է։ Կեղծիքը չի, միգուցե մեր իշխանությունները ուզում են ինչ-որ լավ բան անել։ Ասма, мы хотели как лучше, но получилось как всегда, ռուսը լավ ասացված։ Հիմա ուզում են անեն, չի ստացվում։ Չի ստացվում ինչի՞ համար, որտեվ այդ մարտիկ չունեն այդ քանքարը, դիվանագիտական ջիղը չունեն։ Չունեն այացեր ցավտանեմ, չունեն այդ մարտիկ բոլոր տեղերում պրավալ են գնա։ Հիմա Վրաստանը այդ Եվրանեստում ինչ-որ քվեարկություն եղավ, Վրաստանի փոխոսնակներն ընդեղ մաթափել, ասում են ինչ ես չեմ ուսումնասիրել, ինչ-որ հակավրացական բանաձև է ինչ-որ այստեղ հայտարարություն արվել։ Հələ Վրաստանն էլ ընդեղ կատաղեց, չեմ հասկանում եմ, դուք չեք կարող չեզոք դիրք գրավեք շատ դեպքերում։ Հիմա Ռուսաստանը, որ Արմեն Գրիգորյանը խոսած Շոյգուի հետ 23 թվականից առաջ, 22 թվականին հարց եմ տալիս, ինչ էր խոսում Շոյգուն եւ նախկին պաշտպանության նախարարը, որ Հայաստանը ՀԱՊԿ-ի անվտանգության, հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության շրջանակներում որևիցե խնդիր չունի։ Այդ հեքիաթները, որ այս կետով չեն դիմը, պետք է կետով դիմեն, դա հիմարություն է, վերջացրեք, հարգելիներս, վերջացրեք։ Դիմեցինք 23 թվականին, ավիլին, ջնջին, ներքին հանդից, Ջերմուկի կողմից, Արարատի կողմից, բոլոր Գեղարքունիքի կողմից ռմբակոծություններ եղան Հայաստանի սուվերեն տարածքում։ Ինչ արեց Օտեկաբել։ Ոչ մի բան։ Դրանից հարցս հետևյալն է։ Դրանից առաջ չէին խոսում։ Հիմա են սկսել խոսալ, իհարկե չէ։ Դրանից առաջ էին խոսում, Արմեն Գրիգորյանն էլ էր խոսում, մեռավ զանգելով են Ստանիսլավ Զասին, ասում է, պարոն Զաս, ինչ կարծես։ Ասում է, դե մենք մի շաբաթ ուշացանք։ Ու Պուտինին հարց են տալի, Պուտինը ասում է, եք ասում, ես ՀԱՊԿ-ի քարտուղարը չեմ, դուք պարոն Զասին ասեք։ Հա Պուտինը չի ասելու, նաև իմ մեղքի բաժինը, իհարկե առաջինը մեր իշխանությունների մեղքի բաժինն է։ Մենք բոլորին մեղադրում ենք, բայց մենք չենք մեղադրում ինքներս մեզ։ Բոլորը մեղավոր են, Ամերիկան մեղավոր, իսկ մեր ներքին քաղաքականության մեջ ով է մեղավոր։ Հիմա Սերժ Սարգսյանի հատ էսա Ռոբերտ Քոչարյանին կտանեն, միգուցե ենթադրում է, որ կտանեն կալանքի մի 2-3 ամիս էլ այդ կխոսան։ Այմար թողեք ունենք այն ինչ ունենք, ես ամեն օր կամ այստեղ ես ամբյունից կընկնում ասեմ Սերժ Սարգսյանն էս արե, Սերժ Սարգսյանը մեր դեմ խաղ չկա 70%-ով իշխանություն ուզենք կխփենք, Ռոբերտ Քոչարյանը ասում էր Տենց մատ տղամարդ կա, որ ես իմ երկրում կա տենց մատ տղամարդ, քոպտերը կկտրենք, участковый մակարդակի զրույցը, Ռոբերտ Քոչարյանը թողանեք պլյուսի վիդեոներ այ կնոջը ծեծելով լցոնումներ են կատարում, Ռոբերտ Քոչարյանի դրեմ ինչ ասեմ, Ռոբերտ Քոչարյանին չեմ ուզում, ես տեսել եք չես ոչ ոքի չեմ վիրավորում, բոլոր այդ խոսում են կոնկրետ փաստերով, Ռոբերտ Քոչարյանը որ ասուլիսը տալի, ոնց որ Գաբրիել հրեշտակը Այն ոսկե գունթակը գլխին դրած հարցազրույց տալու։ Այնքան բարի մարդ է, նույնը Նիկոլ Փաշինյանը, նույնը Լևոն Տեր-Պետրոսյանը, նույնը Սերժ Սարգսյանը, այնքան բարի մարդիկ են։ Իրանց լսելուց մենք մեր դիամոթանք տանք։ Օրինակ ես Սերժ Սարգսյանի Ռոբերտ Քոչարյանի 4-ին որ լսում եմ, ասում միգուցե սարիկան մենք ենք եղել, որ ես տեսակ ոսկի մարդկանց մերժել ենք։ Որովհետև իրանք որ լսես, իրենք ոչ մի բան չեն արել։ Ինչ ծեծ, ինչ ջարդ, Ռոբերտ, գիտեք ինչ համար է Նիկոլ Փաշինյանի լեզուն տենց երկար եւ այս դեպքում նաեւ ճիշտ անում երկու։ Որովհետև Ռոբերտ Քոչարյանը բռնաճնշումներից, քաղ բանտարկյալներից, Նիկոլ Փաշինյանը հիշեցնում էր իր տարիները, 39 քաղաքական սպանություններ, 30 ծեծ ու ջարդ, այդ Բաղրամյանի 2004 թվականի Բաղրամյանի դեմքերը, որ ակադեմիայի գիտնականներին ծեծեցին։ Ես 14 տարեկանի հիշում եմ։ Ինչու՞ համար, որովհետև աշխատավարձ չէին տալի, ասում ձեր ժամանակ Ռոբերտ Քոչարյանը ասում $300 միլիոն է բյուջեն սարքել են ամենաբարձր։ Մի հատ հիշեք իմ ժամանակ թոշակները։ Բայց եղբայր ինչքան փող է գնացել, ինչքան փող է գրպանվել։ Հիմա ձեր ասելով ինչի են այսպես ասած նախկիները ակտիվացել, որտեղ դա ներկիները ակտիվացել են, որովհետև ընտրությունները չէ, հիմնական ընտրությունները ժողովուրդ ջան Նիկոլ Փաշինյանը վատն է, մենք լավն ենք, Նիկոլ Փաշինյանը ասում է իրանք են վատ, ես լավն եմ։ Սիրելի հայրենակիցը դուք չեք հոգնես խոս։ Սա արդեն դարել է մարազմացի։ Հիմա հանրությունը ինչ արժեքներից ելնելով, մեր հայ հասարակությունը, ինչ արժեքներից ելնելով, տեսեք մենք ամեն օր այստեղ խոսում ենք, քննադատում ենք, բայց եղել է լավին լավ ենք ասում, քննադատում ենք վատ։ Ես չեմ ասում, գիտեք ինչ կա։ Հանրությանը ինչպես բերել այն որպեսզի մարդը հասկանա ում ընտրի եւ արդյոք իր ընտրությունը ճիշտ է արվում։ Հանրությունը
Ես նորից կրկնեցի ձեր ամբյոնից։ Ինչպես գնահատի արժեքները։ Հանրությունը պետք է արժեքները գնահատի անց։ Ո՞րն են այդ արժեքները, որտեղ արժեքներն էլ մեր արդեն կարծես թե արժեքներն էլ են իրենց բովանդակությունը եզրը փոխել։ Ես միշտ այդ օրինակը բերել եմ, օրինակ ես ասել եմ, օրինակ Քրքորյանը որպես արժեք, որպես արժեհամակարգ ունի արժեք ունի։ Շարլ Ազնավուրը ունի արժեք, որպես նաև բարոյական արժեհամակարգ ունի։ Ես խնդրում եմ գնացեք ձայնը տվեք։ Մենք ունեցել ենք նաև Լևոն Հայրապետյանի որպես իրավաբան Հայաստանում Լևոն Հայրապետյանը արժեք ունեցել, ասացի Լևոն Հայրապետյանը արժեքի հանդեպ ինչպիսի վերաբերմունք եղավ։ Հա, այդ շատ հիմա այդ ուզում է ես հիմա ուզում եմ հնչեցնել այդ պատմը։ Միգուցե մենք այդ արժե համակարգը չհասկացանք ու չգնահատեցինք նմանատիպ մաքրամաքուր եւ մաքրակենցաղ վարկու բարգի տեղ մարդկանց։ Դրա բար ենք այսօրին, միգուցե մենք սրիկաներին տեղ տվեցինք, միգուցե չհաստատ։ Հիմա միգուցե մենք պետք է ինքներս Հովհաննես Թումանյանն ասում է, ճշմարիտ եմ ասում, պետք է մենք ներսից փոխվենք, որտեղ ներսից ենք փչացած։ Ու չասեն Թումանյանը խիատես բան։ Փոխվում ենք հիմա։ Իրական Հայաստանում արդեն իրական Հայաստան եզրույթը դա խայտարակություն է, չկա իրական Հայաստան, նախ իրական Հայաստանը բյուջե են քննարկում առաջին անգամ խաղաղության պայմաններում։ Այդ ցավետանեմ, ժողովուրդ ջան, իրական Ալիևը ասում է սա հողերը Հայաստանի Հանրապետության բոլոր համայնքները, բոլոր քաղաքներն ու տեղանունները հին Ադրբեջանը ծիծաղս է գալի, որ դաժե բարկանում ծիծաղս է գալի։ Ասում են ռուսական քարտեզներն են վերցրել, չէ՞ կբամանի։ Ռուսական քարտեզ նախ մի րոպե, նախ ռուսա-սովետական միության քարտեզով որ լինի, մեր տարածքը հիմա պետք է լինի 30,000 ասացին, 650 տոլ 700 քառակուսի կիլոմետր։ Բախի չեք դա էլ ասում, դա մեկ։ Երկրորդը ադրբեջանական քարտեզ գոյություն չունի, Զանգեզուրի միջանց քարտեզ արդեն հրապարակել է։ Հիմա ասում Նիկոլ Փաշինյանը ասում է դա անուն էական չի։ Մենք ասում ենք թրիպ, իրանք էլ ասում են թրիպը կապ չունի, դա Զանգեզուրի միջանցք է։ Այմար միջանցք բառը քաղաքական տերմին է, որը օգտագործվում է այս կամ այն երկրի միջև առևտրատնտեսական փոխհարաբերությունների կարգավորման համար։ Հիմա դա մեր դեպքում լավ է լինելու, ես ասում վատ է լինելու, ցորենը եկել է։ Ցորենի մասին խոսենք կարճատև գովազդային դադարից հետո։ Հարգելի հայրենակիցներ, այժմ գովազդային դադար մեր եթերում, որից հետո կվերադառնանք տաղավար եւ կշարունակենք, հետևեք խնդրեմ։ Ֆելիչե ժամանակակից ատամնաբուժական կլինիկա։ Այստեղ հարմարավետությունն ու խնամքն առաջնային են։ Այստեղ կիրառվում են ատամնաբուժական ամենաժամանակակից տեխնոլոգիաներ, ճշգրիտ ախտորոշում, արդյունավետ բուժում, նուրբ փորձառություն եւ անհատական մոտեցում։ Սկսած սովորական մանրուքներից մինչև առաջադեմ ընթացակարգեր, այստեղ դուք գտնվում եք բարձր որակավորում ունեցող եւ փորձառու ատամնաբուժական մասնագետների ձեռքերում։ Մեր բարեկամական եւ հյուրընկալ անձնակազմն այստեղ է յուրաքանչյուր այցը հաճելի դարձնելու համար։ Ֆելիչե, ձեր առողջ եւ ամենաերջանիկ շպիտը սկսվում է այստեղից։ Եկեք եւ բացահայտեք նորարարության փորձագիտության եւ կարեկցանքի կատարյալ համադրությունը։ Վաճառվում է գերմանական հնաոճ դաշնամուր 1892 թվականի արտադրության ֆոն Մուրբախ։ Գտնվում է գերազանց վիճակում։ Գինը 15000 ԱՄՆ դոլար։ Հեռախոսահամար 094 115 310։ Երևան շիփինգ, սենսացիա ստեղ, հա։ Այո, ճիշտ եք եկել։ Սանդրոցներ Երևան ուղարկելը $2.99 ցենտա օթանավով։ Այո։ Իսկ եթե դոլար ուղարկես, դոլար ստանան։ Այո։ Իսկ որ տանեն տուն հասցնեն, էլի մի տոկոս, հա։ 2%։ Երասը ծրի է, էլի։ Ժողովուրդ սենսացիա, ծրի է։ Նորթ Հոլիվուդ Գլենդել։ Ջակփաթ հագուստի խանութը երկրորդ մասնաճյուղն է բացել Գլենդելի սրտում, որտեղ կարող եք ձեռք բերել եվրոպական եւ ամերիկյան ընտիր հագուստեղեն, կոշկեղեն, աքսեսուարներ, պայուսակներ ամենահարմար արժեքներով։ Նաեւ կարող եք ցանկացած ապրանք պատվիրել եւ ձեռք բերել կարճ ժամանակում։ Ջակփաթի Գլենդելի հասցեն է 1135 North Pacific Avenue, հեռախոս 818 813 2252։ Ջակփաթ հագուստի լավագույն կենտրոնը Գլենդելում։ 60-ից ավելի ճանաչված եվրոպական բրենդների ինքնատիպ, չկրկնվող եւ մատչելի ընտրանին Fortuna Home and Country House խանութ սրահում։ Նորավոճ սպասք եւ կահույք հորեկա բնագավառի համար, տեքստիլ տնտեսական ապրանքներ, ամեն ինչ գեղեցիկ կյանքի համար։
Արարատ ռեստորան, ընտանեկան եւ ընկերական ժամանցի լավագույն հասցե, սիրված արտիստներ, հյուրընկալ մթնոլորտ, հարուստ ճաշացան, անմահական խորտիկներ, Արարատ ռեստորան, հասցեն ամփոփող, սիրով սպասում ենք ձեզ։ Լավագույն պաղպաղակ, բնական, համեղ եւ մատչելի գներով պաղպաղակը կարող եք ձեռք բերել բոլոր հայկական խանութներում։ Պահանջեք հայկական պաղպաղակ, Թամարա պաղպաղակ։ Տպագրեք ձեր գիրքը Նոյան տապան տպագրատանը, ինչպես նաև թերթեր, ամսագրեր, բուկլետներ եւ այլն։ Հասցեն քաղաք Երևան, Իսահակյան 28 առաջին հարկ։ Հարգելի հայրենակիցներ, Նոյան տապանը կրկին եթերում է եւ մենք հեռախոսազանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ Տիկին Պետրոսյան, բարև ձեզ պարոն Մակարյան, ողջունում ձեզ հրավեր գնդելից, երկար ժամանակ ձեզ չենք տեսել, անհանգստանում ենք նույնիսկ, ուրախ եմ վերջապես տեսնալու ձեզ Նոյան տապանի եթերում, ասեմ, որ ձեր կոմենտների հետ համաձայն եմ ներքին քաղաքականության հետ կապված Սերժ Սարգսյան, Նիկոլ, բայց հարցը սենց մեր կողմնորոշման հետ կապված է, որտեղ ես ցանկանում եմ, որ մենք հայրենիքում ճիշտ կողմնորոշենք ճիշտ փաստերի վրա, որտեղ ռուսական այդ պրոպագանդան շատ է Հայաստանում։ Նախ մի դիտարկում անեմ, որևէ վատ բան չեմ ասում, ինչքան հասկանում եմ, իդեալական քաղաքական գործիչ ձեր համար Էրդողանն է արտաքին կողմնորոշման առումով։ Ուրիշ առումով չեմ ասում, արտաքին կողմնորոշման։ Ուղղակի ասեմ, որ ես չգիտեմ համոզված չեմ, որ դրանից Թուրքիան շահում է։ Սա հարց չէ, բարձրապես դիտարկում է, հարցը տեսա կտամ ընդհանուր ավելի։ Թուրքիայի վիճակը տնտեսական շատ վատ է, իսկ Թուրքիան ավելի շատ ռեսուրս ունի, քան մենք։ Միգուցե Թուրքիան կարող է թույլ տալ իրեն չկողմնորոշվել, մենք ավելի փոքր ենք։ Հիմա դրա հետ կապված է այս հարցս, մեր մոտ շատ է տարածված այդ թեզը, որ մենք արևմուտքին պետք չենք։ Հիմա հարցը դրա հետ կապված է, ճիշտ է դա թե ոչ։ Դուք նշեցինք Թրամփին, ուղղակի հիշեցնեմ, որ Թրամփը 18 թվականին մեզ զենքեր առաջարկել, մենք մերժեցինք, Փաշինյանը մերժեց ու 2 տարի հետո 20 թվականին արդեն պարտվեցինք։ Բայց մի պարզ հարց, որի սանթած կրկնում եմ Նոյան տապանի եթերում, եթե արևմուտքը հետաքրքրված չէ մեզնով, ինչու է, որ 3 տարի կամ ասենք 4 տարի ներխուժում չկա Ադրբեջանի կողմից, Սյունիքը ինչու չեն կորցրել։ Հիշեցնեմ, որ 3 տարի առաջ կորցրել ենք Ջերմուկը, հետո արևմուտքը միջամտեց, եվրոդիտորդները եկան, եւ 3 տարի մենք չենք կորցնում, արդեն ներխուժում ոչ մի չի եղել, գետ մեկ ներխուժում, մինչեւ այդ գիտեք անցած ներխուժում էին։ Եվ ինչու Թրամփը որոշեց գալ եւ ստեղծել հայ-ամերիկյան այդ ուղին, թրեքը, նա կարող էր հանգիստ թույլ տալ, որ Ադրբեջանը վերցնի այդ ուղին, Թուրքիան վերցնի այդ ուղին, եթե արևմուտքը շահագրգռված չէ, Թրամփը, Եվրոպան, արևմուտքը, ինչու են նրանք պահպանում մեր անկախությունը, մեր սահմանները, ինչու դեռ մենք նրանց միջամտումից հետո չենք կորցրել, ենթադրենք Սյունիքը։ Խնդրեմ։ Շնորհակալ ենք։ Առաջի հետ բանի հետ կապված հարցը Արևմուտքին պետք ենք թե ոչ։ Թե ոչ, ճիշտ է դա թե ոչ, ես այսպեսի բան չեմ ասել, որ մենք արևմուտքին պետք չենք, ես միշտ ասել եմ, որ Հայաստանը ոչ թե կովկասյան մենք ժողովուրդ ենք, մենք եվրոպացի ենք, դրա մասին նաև խոսել է Աշոտ Մելքոնյանը պատմաբան, խնդրում եմ նայեք, եւ ո՞ւմ պետք լինել չինո, ես այդպեսի բան չեմ ասել, մենք իհարկե արևմուտքին պետք ենք, բայց պետք ենք այնքան, որքան մենք կդրսևորենք սթափ եւ շրջահայաց քաղաքական կամք, չեն գնա այլևայլությունների ճանապարհով, իսկ մենք գիտենք, որ մեր քաղաքական ուժերը վարում են շատ երերուն հեղեղուկ քաղաքականություն, խոսքը վեր Ռուսաստան, այնուհետև Եվրոպա, այնուհետև Արևմուտք, այդպես չի լինում։ Խոսքը վեր այստեղ պետք լինելուն, օրինակ ես զուգարական անցկացնեմ Իսրայել-ամերիկյան դաշինքը, ասեց մարտարեց, ոչնչացրեց Ֆորդոյի եւ Նազամի այդ միջուկային օբյեկտները։ Դաշնակից է այդպեսին է լինում, ես զուգարական եմ տանում։ Ինչ որ Թրամփին զենք տալուն, վաճառելուն, ես այդպեսի բան առաջ անգամ ձեզանից եմ լսում։ 18 թվականի ես այդպեսի բան առաջ անգամ եմ լսում, նախ ես չեմ կարող կարծեմ, որ
ամերիկան մանավանդ լինելով մենք հապկի եւ օտեգաբերի անդամ եւ ունենալով ռազմական պայմանագրեր, ռազմական մի շարք ձեր պայմանություններ եւ պայմանագրեր Ռուսաստանի հետ մեր դաշնակից։ Գուցե Փաշինյանը նորեր դրամով Ես այդպեսի հասկացան, ես այդպեսի բան չեմ լսել, այդքան կտեսբան եղել է, չգիտեմ, խիստ կհասկացում եմ ամերիկան ամենավատ բանը նաեւ եղավ, որ ամերիկան Ադրբեջանի վրա հանեց թիվ 904 բանաձև, այն էր զենք վաճառելու արգելք այդ կարևորագույն բանաձևը հանվեց 30 քանի տարվա միջումից հետո։ Ինչ վերաբերում է Թրամփին, ես Թրիփի հետ կապված, Թրամփը կոմերսանտ է, Թրամփ ունի դա տնտեսական շահեր, այնտեղ խոսքը միլիարդավոր դոլարների մասին է գնում։ Այսինքն հետաքրքրված է դրա համար։ Տեսեք, ես շատ լավ բան հարց տվեց։ Չկան դաշնակիցներ, կան շահեր։ Եթե Թրամփի շահը բռնում է այս մետաքսի ճանապարհի հետ, այդ թվում նաև մեր շահն է բռնում այնքանով, ինչքանով մենք կտեսնենք դրա արդյունքները։ Ինչ եմ ասում, մեր շահն է բռնում, որ կտեսնենք։ Լավ է, շատ լավ է։ Բայց Ադրբեջանն է այստեղ խնդիրը, այստեղ ոչ թե ես ասում եմ Թրիփը վատ բան է, վատ տարբերակ է, վատ ուղի է, ամոթ այդ ես ասում Ադրբեջանը Որը մեր հերթադիտողը հիշեցնում է, որ արևմուտքի շնորհիվ է, որ մեր սահմաններին արևմուտքի Սյունիքը չվերցրեցին։ Ախար այդ գիտեք ինչ կասում, պետք չէ վաղ ես արևմուտքը միգուցե ես չեմ էլ բացառել զսպող մեխանիզմ է, բայց դա ինչքան է կանելու արևմուտքը պահի։ Այո, բայց խորը հաշվով այդ նույն արևմուտքը, նույն Ռուսաստանը եւ նույն առաջի հերթին է Ռուսաստանը, երբ որ կասետային ռում կիրառվեց, հարց եմ տալի մեր հարգարժան Արմանին, Արման ջան, երբ որ կասետային ռում կիրառվեց Արցախում, արևմուտքը դատապարտեց, այո, միայն մտած դատապարտելի այդ դատապարտման հարցության շրջանակում, այո, հաջորդը բանի հետ կապված տեղահանության հետ կապված, տեղահանվեցին օրը ցերեկով Սիրիայի Դերզորի ճամփան բռնեցին մեր հայրենակիցները, դատապարտեց, այո, դրանից բացի Ադրբեջանը պետք է ասոր լիներ, ղեկավարությունը Ալիևյան կլանը պետք է լիներ Հագայի դատարանում, որտեղ է հիմա գտնվում բանը Ալիևը, որտեղ է գտնվում Բենյամին Նեթանյահուն, որին որ Հռոմի ստատուտ ասված է, որ տվեցին օրդեր, կալանավորելու օրդեր, ինչ ասեցին իր տարբերակում, մենք չենք կարող կալանավորենք այդ մարդուն։ Համարեցին միջազգային պրիստուպի против человечества։ Այսինքն գալիս է կային համաձայնությանը, որ Նիկոլ Փաշինյանն ասում էր, որքանով մենք արևմուտքին կմոտենանք, այդքանով, այդ առումով Նիկոլ Փաշինյանը ոչ թե Նիկոլ Փաշինյանն է ասում, այդտեղ ես եմ ասում, որքանով մենք պետք ենք արևմուտքին, այդ առումով նաև Լևոն Տեր-Պետրոսյանն ասել, Ռոբերտ Քոչարյանն էլ ասել, մենք արևմուտքին եւ Սերժ Սարգսյանն նույնպես այնքանով ենք պետք, որքանով կա իրենց շահերը։ Այս բայդրությամբ ներկայացի սերասոյս Թրիփին դեմ չեմ է, այդ տպավորություն դու չստեղծվես, ասում եմ, այդ Թրիփը Այսինքն կա շահը մեզ կաջացեն, չի լինի շահը մենք կմնանք։ Այո, բոլոր դե բացի դա, բացի շահից, Ադրբեջանը որքանով է այդ Թրիփի կետերը, չգիտեմ, ես չեմ կարծում, տնտեսական այդ կանոնակարգերը որքանով է պահպանելու։ Ես ասում եմ, չի պահպանելու, չի կատարելու իր առաջադարձ պարտավորությունները։ Ինչպես որ չի կատարել նոյեմբերի 9-ի բոլորը բոլորի դիմաց, ասիկա պետք է մեր գերիներին տվեն, ինչ ասեց Ալիևը, փոխեց միտք, ասեց, ինչ ռազմագերի, դրանք ահաբեկիչներ են։ Լավն է, վատն են, Արայք Հովանիսյանը լավն է, վատն է, Ռուբեն Վարդանյանին սիրում եք, չեք սիրում, բոլորին անկրնից սիրում եք, չեք սիրում, հայ են, թող գան ըստեղ, մեր երկրի օրենքներով դատվեն մեր երկրում, որովհետև համաշխարհային հանրությունը ասում է հայերին դատում են Ադրբեջանում։ Իրանց չէ տայքնում թե Արայք Հարությունյանը լավն է կամ վատն է, Ռուբեն Վարդանյանը ֆանտաստիկ երեք հայտարարությունից չհուսահատվեք, Արցախը լինելու է մեր։ Հիմա այդ մարդուն ես առաջինն եմ քննադատել, դատապարտել եմ, բայց այդ մարդը Ընտեղ լինելով այդ խոշտանգումների մեջ տենց հայտարարություններ է, որ մեկը կարող ասել։ Իսեր ասու չմտածեք, ես Ռուբեն Վարդանյանի շահերի հայ են, պետք է բերել այդ մարդկանց Հայաստանի Հանրապետություն։ Դատեք ստեղի օրենքներով։ Մենք զանգ ունենք, լսենք մեր հեռուստադիտողին։ Լսում ենք ձեզ, դուք եթերում եք։ Լսում ենք ձեզ։ Բարև ձեզ։ Լսում ենք ձեր հարցը։ Ալիևին ասի, ասենք 11-րդ դարից հետո, ասենք թուրքերը, մոնղոլները եկել են Հայաստանը գրավել են եւ ինչ որ աններ են դերի։ Բայց 11-րդ դարից առաջ որևէ թուրքական անուն կա Հայաստանում։ Ապրեն։ Մենք որ կա տենց։ Իհարկե ճիշտ դիտեք։ Նախանները մեր ամեն ինչը տեղել է։ Մեկ, առաջինը։ Երկրորդը, որ նոյ թորը գնաց նախ Իջևան։ Առաջ ինքն են դեր Իջևան է գնացի, չէ։
իրանք ասեն Նախիջավան, yani նոր թել, բայց դա Նախիջավան չէ։ Նախ իջավ Վանը, Վան ինչ է նշանակում, Վան հայերեն։ Շնորհակալություն, ձեր հարցը ուղղակի։ Ես շատ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Ձեր հարցը խնդրում ենք, որ հասցնենք պատասխանել։ Իմ հարցը ցենոր Սևանը դա Դա հարց չի, դա պնդում է ձեր հետ համակարգ։ Որը նշանակում է երրորդ Վանը։ Մենք ունենք Ուրմիա, որը մեկ Ուրմիա, Վան եւ Սևան։ Դրանք բուն հայկական անուններ են եւ Այո, հիմա ես նաեւ Սևանի պահով ասեմ, Սևանա լիճը կամ Սևանավանք, Սևանքի նաեւ անունով է կոչ, որտեղ Սևանավանքը այնտեղ է գտնվում։ Երբ որ Ալիևը ասում է նախկինում տեսբան չկա, նախ ստում է, Սումիա նաեւ արմատից է, Սումիա նշանակում է լիճ։ Տարբեր, օրինակ տեսեք, վերացիները մեզ հայերից ասում են սոմխետներ, չէ։ Հիմա մենք այնքան խնդրում եմ նորից եմ կրկնում ուզում եք Հայաստանի ինքնությունը իմանաք Իրվունդ Քլինինգը բրիտանական թանգարանի գիտնական է ասած 3 հատ քարտեզ կար Բաբելոն Ասուրեստան Հայաստան մեր հնությունը մեր պատմականությունը Ալիևին ուղիղ ցույց այո եւ դա գտնվում է ոչ թե Հայաստանում որ ասեն հայերն դա բրիտանական թանգարանում է գտնվում ու մեն այդ հիմարուց ես Ալիևյան այդ քամրամ ռազմավարկը այդ սրիկայի հետ որ անընդհատ մեզ ուզում է ծաղրի Ես նաև գերիների հետ կապված, մենք գերիների մասով կիսատ մնաց, ես ուզում եմ ասեմ, որ գերիների հետ կապված, Ալիևը ոչ մի բան չարեց, պետք է տային ասած դրանք բան են, հանցագործ են, ահաբեկիչներ են, դա մեկ, երկրորդը կապված բանի հետ, տարածքներում մնում ենք այնտեղ, որտեղ կանները կանգ առել պատերազմը։ Ու ըստ որոշակի տվյալների ասում են 307, բայց իշխանությունը ասում են 200, լավ, թողնի 107։ Մեր տարածքային ամբողջականությունը խախտվել է։ Մի քառակուսի կիլոմետր վերցնել, իբր ասենք, բան են։ Գերիներին չեն տալիս, տարածքներից չեն գնում, բայց ճանապարհ են տալիս, ցորեն ենք բերում։ Այդ ցորենի հետ կապված։ Ինձ Այսինքն գնում եք արդեն կառուցողական Սովետական միության տարիներին, երբ որ նաև բանի ժամանակ երկրաշարժի ժամանակ ես կոտրած ապակիներով վագոնները, տնակները բնական կարիքներն էին հոգած ասել են կերեք, բարով վայելեք։ Ես հələ չեմ խոսում 70-ական թվականին ըստ որոշակի աղբյուրների, որ հարձակվում էին այդ գնացքի վրա, Իջևան, այդ Բերդ, Ադրբեջան այդ ճանապարհը որ կա, այդ գնացքի վագոն եւ ասպատակում էին սպանություններ, խոշտանգումներ։ Ես գինույս լսել եմ երեք մի կին կար, շատ ժամանակին Բաքվում ապրել եւ իմ շատ լավ բարեկամ հարևան Յուրա Նայինյանը, որ գունավոր մետալուրգիայի ինժեներն եղած, ասում է Հայկազ, ասում է ես Բաքվում եմ ապրել։ Տեսել եմ այդ արտն ու խոշտանգումները, տեսել եմ թե մեզ վերջի տան ինչ ձևով են ուզում թույնել սննդամթերքը, բարենը։ Դուք ասում չեք պատկերացնում։ Հիմա ինչ այստեղի ժողովուրդը վախեցնում եմ։ Ես չեմ վախեցնում, ես ասում եմ Ես ոչ տագնապ եմ, ես իմ կարծիքն եմ ասում, ես յուրաքանչյուր քաղաքացի եմ, ես ասում եմ չեմ հավատում ու ահասարցուր ահուս հասապով եմ մոտենում այդ ցորենի պարունակությանը, որը պետք է նախ լաբորատոր Սկսենք ուտել մի ուրիշ ճանապարհով էլ նաև ցորը հացահատիկ բերվում։ Բայց իմանանք որ հացահատիկ։ Դե հիմա արդեն պետքա դա արդեն սանիպետ նadzորը այդ իշխանությունները հակված են բերելու եւ նույնիսկ լուր կա որ Գևորգ Պապոյանը այդ գնացքով հետ է վերադարձել այդ ճանապարհով, այսինքն ճանապարհով եկել է։ Ես շատ ուրախ եմ Գևորգ Պապոյանի համար եւ շատ նաև տխուր եմ մեր համար։ Ես սենյակնության պետական տեսչական մարմին գոյություն ունի։ Այդ ուտելիքի մեջ որ ասեք ինչ-որ քիմիական նյութեր եղան, ինչ-որ ես չգիտեմ ամեն ինչ կարան, ես չեմ ասում, պարզ է որ չեն կարա։ Դա հայկազո պետք է այդ ամենը վերահսկի, եթե նորից դրանք իշխանության։ Պատկան մարմինը ՍԱՊՏ-ն, այդ դեպքում նաև մաքսային ծառայությունների դեմ ասեն ձեր բերած ցորենը թունավոր է։ Ում դեմ են դուս գալի։ Իշխանությունների։ Բա ինչ պետք է անեն։ Բա եթե անվտանգության պետական իհարկե պետք է եթե գնում են խաղաղության։ Եթե այ մարդ այդ խաղաղության օրակարգը մոռացեք։ Ես ասացի, այս ձևով է պետք է խաղաղություն։ Նկատում եք Ալիևը Արցախը ասեց, Ղարաբաղ վերցրեց, հիմա Սևանն է ասում։ Ինքը ինչ ասում է, մեր ամենաթողության, մեր բառակվածության պատճառով վերցնելու է։ Հիմա ես մի հատ ուժեղ հայտարարություն եմ անում, մանավանդ պուշտունների հետ կապված, կոչս Լևոն Տեր-Պետրոսյանի։ Եկեք գուցե մարդիկ լսեն, չհասկանան դրանք ովքեր են։
այդ պուշտունները ովքեր են։ Պուշտունները դրանք պակիստանյան ցեղեր են։ Վայրից։ Այո, վայրի ասելով դե հիմա վայրի չեն, այո, վայրի են ինձ։ Փենջաբիները եւ փենջաբինները եւ պուշտունները դրանք վայրի զինյալ խմբավորումներ են, ցեղեր են, որոնք հիմնականում ներգրաված են եղել ահաբեկչական տարբեր անբան, այդ թվում է Ալ-Քաիդայի, ջիհադիստական այս կամ այն կազմակերպությունների, Հեզբոլլահի եւ մի շարք այլ կառույց ահաբեկչական խմբավորումների մեջ են ներգրաված եղել։ Պուշտունները դրանք շատ արնախում, շատ պակիստանցիներ են, աման չմոռանանք, որ պակիստանցիները քրոնիկ ատելություն ունեն հայերի նկատմամբ, դաման որ Պակիստանը մեզ չի ճանաչել։ Հարգելի հայրենակիցներ, խեղդերը պետք է գլուխներս հավաքենք։ Անդրեյ Սերենկոն հենց այնպես չի հայտարարել։ Գնացեք Անդրեյ Սերենկոին հարցրեք, որտեղից գիտի այդ ինֆորմացիա։ Կոչս առաջին Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանին, երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանին, երրորդ նախագահ Սերժ Սարգսյանին եւ Հայաստանի Հանրապետության դե ֆակտո վարչապետի աթոռը զբաղեցնող եւ վարչապետ Նիկոլ Փաշինյանին։ Խոսքս հետեւյալն է. սև ամպեր եւ մուգ ամպեր են կուտակվում Հայաստանի գլխին։ Այս 50,000 զինյալների փաստը շատ վտանգավոր է։ Հիմա խնդրանքս կոչս հորդորս բոլորիդ, սիրելի հարգելի հայրենակիցներ, հայողների բանակ, դրեք անձնական խնդիրները, տարաձայնությունները մի կողմ եւ հավաքեք հրատապ նիստ գումարեք։ Կանչեք այդ բոլոր սիրում է ելեմ ասում, սիրում եք, չեք սիրում, լավն է։ Չեք մարդկանց մեջ վախի մթնոլորտ առաջացնում։ Գուցե այդ ահաբեկիչները հիմա եկել են։ Ահ, գուցե դե հիմա տեսեք։ Ինչով եք վստահ հիմա։ Ասեմ ինչով եմ վստահ, որովհետև այդ նույն վստահությամբ 15 թվին էլ էին մեր շատ սիրելի գրող Գրիգոր Զորապը Թալիատ Փաշային ասում, որ Թրամփի գործոնն եք մոռանում, Եվրոմիության Թրամփը երբ որ բանը հասավ դիվան բաշուն, Թրամփը ասում էր պետք է 24 ժամվա մեջ ռուս-ուկրաինական պատերազմը կանգնեցնի։ Կանգնեցրել։ Բայց մեզ բարի շատրեց, չէ, արդեն եղբայրների մակարդակով մեզ չէ, մենք միշտ էլ մարդասեր ենք եղել։ Չի կարա ադրբեջանցի ժողովրդի 99.9%-ը որ լծված է։ Ասես բան կլինի, կզանգեք ինձ։ Ինչ պետք է անի Թրամփը, բանա, բլոգերա, միստր Բիստնա Թրամփը։ Էհա պետք է ասի, այդ մարդը չգիտի ինչ ասի, տենում է որ այստեղ արդեն իրավիճակը հեղեղուկ է։ Դե ուզում են, Եվրամիությունն էլ է ուզում իրավիճակը հանդարտեցնի։ Խնդիրը մեր մեջ չի, խնդիրը Իլհամ Ալիևի մեջ է, այդ ստահակի, այդ ամբարիշտի։ Ալիևը ասում է աղբեր է սան, տես Նիկոլ Փաշինյանն ինչ ասում, մենք չենք ուզում տես պատասխան տանք, որ չսերենք իրավիճակը։ Այ քո ցավը տանեմ, այ ձեր հոր ասուն մեռնեմ, դուք չեք ուզում։ Իրանք են օր ու գիշեր ցերեկ ու զոր Մերան ասելով, եկել ենք ձեզ մորթելու, չպետք է մոռանանք մեր պատմական թշնամիներին հայրին թե ինչեր են արել։ Մեր հարևաններն են, ուզենք թե չուզենք, ինչպես Ասիկի չանեք հարևանին դուրը բացենք ամեն, չեմ ուզում։ Ես վստահ եմ, որ նաև նույն Որում հունվարին էլ հայ-թուրքական սահմանը։ Ես վստահ եմ, որ Նիկոլ Փաշինյանի այդ մոլերանտ կողմնակիցները չեն ուզենա, որ Թուրքը իրենց մորթի։ Ես վստահ եմ, որ այդ 300 հիմա դարել է 500,000 ադրբեջանցիները, որ պետք է գան եւ այսօր այդ ադրբեջանական այդ կազմակերպությունն էլ որ եկել են։ Արման Թաթոյանն ասում է զինված են գալու։ Իհարկե զինված են գալ։ Հիմա չեմ ասում պետք է ավտոմատով գան։ Մեկի մոտ կարող է Բայց մեքենաներով են գալու, ոչ թե տանկերով, ինչպես արդյունքից համար ուտը տալու, գեղեցիկ ներփագույն արվեստը, էլ որտեղ պետք է լինի։ Էրդողանն էլ ասում, գնացեք գեղեցիկ նվաճեք։ Սիրելի ընկերներ, տեսեք Բաթումին ու Աջարյան ինչ են արել թուրքերը։ Բաթումին ու Աջարյան սա թուրք են։ Վրացիներին քշում են իրենց հողերից։ Բա պետք է գան մտնեն, կոնթաղամասին ասում են մերն է, Հեկատները արդեն կան տեսակներ Մարի, ամբողջ հարցը այն է, որ իրենք իրենց սուտը դարձրեցին ճիշտ, հեքիաթները, Գյուլաստատիկի հեքիաթներ դարձրեցին ճիշտ, մենք մեր ճիշտը չկարողացանք միջազգային հանրության այդ սուտը կարողանում Այո, եւ այդ հանրության Քոչարի, տոլմա, լավաշ, խաշ, սա իրենցն է։ Նույնիսկ մեր Արա Գևորգյանի, ես ցած ասեմ, մենք գործում ենք այնպեսի սրիկա Արա Գևորգյանի երգը, Արցախ երգը վերցրեցին, ասին մերն է։ Հետո Արա Գևորգյանը միջազգային դատանով կրեց, նոր ասին մերը չի։ Այսինքն մարդիկ այնքան վերին ես քրոնիկ ատելություն եմ ազերին։ Ալիևի վերջի հայտարարությունը կոնկրետ ինչի հետ է կապում։ Սա Ալիևի վերջի հայտարարությունը կապում է նորից տարածքային Ալիևը կեղծ հաղթանակով, կրկնում եմ, կեղծ շինծու հաղթանակով, հարբած, գինովցած, չգիտի գլուխը կորցրել է։ Նա մտածում է Սյունիքը ողնաշարից կտրելու եւ ամբողջությամբ Նախիջևանով հարավային, այսինքն դարպասը, մեռացնելու, որ արդեն ախոչնդոտ, ինչ թրիփ, ինչ այդ դուք վախենում եք այդ պահին չկարողանան թրիփի այդ ուղին, այլ եմ ասում, ստե խնդիրը թրիփը չի, ես թրիփին դեմ չեմ։ Խնդիրը մեր այսպես կոչված Բայց իրանց ունենք, հայ կաս։ Իրանցում է գնացին նորից
Իրական պայմանագիրը։ Կներեք, Թրամփը կառուցեց, իմիջելս պատասիկ հիշեցի։ Մեքսիկայի կառուցեց այսին քանի երկարությամբ պատ, 18-20 մետր է բա։ Այդ պատը մեքսիկացիները չկարեցան շրջանցեն։ Մագլցեն գա։ Այդ պատը, մեր պատը քանի մետր է այդ պատի։ Ճակ էր տված, ասեցի կդզենք։ Այդ պատը հնարավոր չի պայթեցնել։ Ասեմ ավելին, եթե Աստված մի արածցե, գնաց ռազմական բախում, մի հատ նռնական հետով RPG-ով դդենք, եթե որպես բան ցուցադրական պատը չկա, ձեր այդ պատը չէր, պատը չկա։ Այդ պատը կներեք աստվածային պատը։ Ես այս հարցը տալիս եմ բոլորին, եթե Նիկոլ Փաշինյանը բերի խաղաղություն, դուք այս հարթակից ներողություն կխնդրեք։ Ինչ անջի։ Եթե Նիկոլ Փաշինյանը բերի խաղաղություն։ Ես խոստանում եմ ձեզ հրապարակը։ Ես նույնը ասել եմ Արտակ Գալստյանին։ Ես ասում եմ, ես հիմա եթե Նիկոլ Խարտիցակս գայս է բաց ասեմ։ Եթե Նիկոլ Փաշինյանը բերի խաղաղություն մի ցեղախմբի հետ, որևիցե աղերս չունի խաղաղության հետ, ես ոչ միայն Նիկոլ Փաշինյանից ներողություն կխնդրեմ, կասեմ կեցես դու։ Եվ եթե Նիկոլ Փաշինյանն ասում է հետագայում վերադարձնի Արցախին իրենց բնորան եւ ապրեն այնտեղ հետ վերադարձի իրավունքով խաղաղ ինչպես ապրել են Սումգայիթում, Բաքվում եւ Բայց հիմա նպատակահարմար չեն տեսնում, որտեղ անվտանգությունը չէ։ Ասում հետագայում։ Եթե հետագավել այդ քայլանի կասեմ կեցես դու, բայց Սումգայիթի, Բաքվի, Մարաղայի ջարդերի ժամանակ հայկական պատերի, տների պատերի վրա խաչեր էին արվել, ու հիմա թե որտեղ են հայերը։ Ես խոստանում եմ որ կլինի։ Ես դաժե նույնիսկ ասեմ ապրեք, ես դաժե ուրիշ բան ասեմ։ Եթե տես բան է, այս Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին, Լևոն Տեր-Պետրոսյանին կառաջարկեմ միաբանվել Նիկոլ։ Ասեն ինչ եղել չէ, այս էջը փակենք, նոր էջից սկսենք։ Բան այդքան Դանթալիգերի խավարանից, բայց այդպեսի բան դա US առանց Արարատի, առանց Արարատը դա մեր ինքնությունն է, դա մեր Արարատը ներկայիս կաթողիկոսի այդ հարցը չեմ ուզում բանել, որտեղ մենք ունենք երկկողմանի բարոյականության խախտվածություն։ Եկեղեցին մեղք չունի, խնդրում եկեղեցու անունը շփցեք։ Եկեղեցու հոգևորական կաթողիկոսին ես չեմ ուզում։ Կներեք, ինստիտուտ է, կարող սիրեմ, դու կարաք սիրեք կաթողիկոսին, կարաք սիրեք, կարաք ես ընդհանուր ասում եմ, հոգևորականները ունեն բարոյականության, բարոյապես մաքրազատվելու եւ մաքրագործվելու կարիք։ Այդ թվում նաեւ մյուս կողմը երկկողմանի է, կրկնում եմ, նաեւ երկրորդ կողմը ունի բարոյապես մաքրազատվելու եւ մաքրագործվելու կարիք։ Մենք ամոթ նույնիսկ խոսակ դեռ ուրիշ եկեղեցիներում դες բաներ չկա։ Ռուսաստանի եկեղեցին է ինչ խուլիգանություն ա դիր։ Ասպատան մեջի ներքի խոսակցությունս այս աստիճանի աշխատում, որ Ռուսաստանի Դաշնության նախագահը պարգևատրվեց ներսկում մեդալով։ Այս աշճանի խնդիր ունեինք, մեր ներքին կուխը մենք խայտարակ ենք եղել։ Հիմա այդ վիդեոներն էլ այդ Սիրային ես ամոթ նույնիսկ հատաբասի խայտարակ ենք եղել ալամ աշխարհում, մենք չգիտենք որցակը ոչ այնա մի բան, ոչ այս կողմնա մի բան։ Նա նրանք տեսեք, մի կողմը ասում է ամոթ կաթողիկոսի, մի կողմը ասում է դու կաթողիկոսին եւ չունեք հավելելու, մի կողմ իրեն քֆուր են տալի։ Եկեղեցու մեջ հայոյանք թե լեռնողների վրա են հարձակվում։ Ծեշ, ջարդ, ինչ ասա։ Եվ սա ամենատեսում։ Ինչ էր ասում, ինչպես ասում է Լևոն Տեր-Պետրոսյան։ Ինչ է սա, խենթանոց է, քաոս։ Բերեցին քաոս է երկրում։ Հիմա այդ Ալիևյան տխրարչակ մենք խաղաղության գանք, էլ է Չակերտյան։ Ախր ես ասում եմ, ես ասում խաղաղությունից հետո։ Ես Մարի ջան, մի հատ երկին ինձ ցույց տվեք, որ այդ խաղաղության Պաշտպանության բյուջեն կրճատվեց, ով ավարտել ասում է 1.5 տարի բանակը 20-ից 30% զինուժը կրճատվում։ Ինչքան լավ։ Ախ դա լավ է։ Այսինքն մենք իմ տպավորությունները ճիշտ էին, այսինքն մենք ապրում ենք Երևակայական 700,000 դրամ կստանա պայմանագրային զինծառայողը, եթե ատեստատորը։ Բրունեյում մեր մայրաքաղաքն է Բանդար Սարի Բագավանը, Բոլկիախ Սուլթանի հետ, որտեղ որ կյանքը ուրախ ապրուստը դրի, այս մի կողքը Երևակայական է, այդ ալեգորիկ կյանքով ենք ապրում։ Այս մյուս կողմը Խաղովկյանոսն է, այն մյուս կողմը Կալիմանտան կղզին է, այն մյուս կողմը Սումատրան է։ Դրախտ, այդ մենք դարձությամբ մենք այնպես վիրավիճակի մեջ մենք մեզ ուզում ենք խափենք։ Լավ ես մեռը ասելով Հովանես Թումանյանից բացի, էլ Իսահակյանը, էլ մեր Արցախյան առաջի հայոսամարտի մեր հերոսները Մոնթեն Մելքոնյան, Լեոնիդ Ազգալյան, Մոնթեն Մելքոնյանը հիմար է, Լեոնիդը հիմար է, որ ասում էր Արցախը կորցրով կփակենք Հայաստանի պատմության վերջին էջը։ Հո հիմար չէին այդ մարդիկ, լավ ինչքան կարելի է ասել, սիրելի իմ հայրենակիցներ, հարգելի սիրելի նիկոլականներ, քոչարյանականներ, լևոնականներ, սերժոկաններ, խեք դեռ գլուխները թավակեք։ Մենք կանգնած ենք որ լուծման միակ հաղման խմբումն է։ Այս բայի դրությամբ ասում եմ, սիրում եք իրար, չեք սիրում, հայում եք, չեք հայում եք, կվրտում եք, այդ քֆուների մասում։ Հա, մոռացած եմ գեների պահով, ջյուդոյի Հայաստանի Ֆեդերացիայի նախագահը Խաչատուր Արմենակյանից խնդրեց ասել, շատ կարևոր ինֆորմացիա, 2021 թվականին Խաչատուր Արմենակյանը իմ լավ ընկեր է, մարզիչ է, ջյուդոյի Հայաստանի Ֆեդերացիայի նախագահի ջանքերով 2021 թվականին 3 ռազմագերիա բերվել Հայաստան։
այսինքն առակսիչ կցուցանե։ Օգտագործելով նաև հնարավորությունը պետք է այսպիսի մարկանց շահագրգռենք, որպեսզի կարողանան իրենց կապերով Մարիոս Վեզիրի ջյուդոյի համաշխարհային ֆեդերացիայի ջանքերով նաև Ռումինիայի բաններ, ռումինացի ազգությամբ եւ Վարդան Ոսկանյանի ջանքերով նաև վերվեցին 3 ռազմագեր։ Այսինքն նմանատիպ դեպքերում պետք է սպորտը օգտագործենք, տարբեր ոլորտների ներկայացուցիչներին մարկանց օգտագործենք մեր ռազմագերի Այլ կրկին գալիս ենք համախմբմանը։ Ես հիմա քանի որ ես 50,000 Անդրեյ Սերենկոն ես 50,000 թիվը ասել է, ես գիշեր ցերեկ չեմ քնում։ Դուք չեք պատկերացնում ինչ բան է 50,000 պուշտուն զինյալ, որ այդ մարդիկ ծնվել են ավտոմատը ձեռներին, իրենց ծծակը սոսկեն եղել է գրանատը, նռնակը հայերեն ասեն։ Եվ ամբողջ կյանքը մարդ են, մորթեք երթ է։ Դա ասում են մեր բանակն էլ է հզորանում։ Այ մարդ ես մեր բանակի ցավը տանեմ, ես խոնարհվում եմ մեր, ես բանակը դուք սկսեք տեսնել, ես մեր բանակի երբեք ոչ մի բան չեմ ասել ու չեմ էլ թույլ տա ինձ ասեմ։ Խոնարհվում եմ մեր բանակի, մեր տղաների առջև, մեր 18-ից 20 տարեկան նահատակված, սրբոզ նահատակած մեր տղաների առջև, որոնքից համար ազատ գեներալ արտերի միջոցով Հայկազ Բաղմանյանը 7.5 միլիարդ դրամի փողերի լվացման մեջ է մեղադրվում։ Բանակի հետ կապված, այս բանակի նախկինում, այսպես ասած, հարստարումը կեղեքում հենց այս նմանատիպ գեներալների պատճառով որ մենք այսօր բան ենք արել, ունենք այն ինչ ունենք։ Ենք թալան չէ, կողոպտել են, կեղեքել են ամեն տեղ։ Ռոբերտ Քոչարյանին, Սերժ Սարգսյանին եւ բոլոր այդ կողոպուտը հիմա էլ է շարունակվում։ Գիտեք ինչ կա, ես չեմ կարող ասեմ 100%-ով, բայց շատ աղմկարույց գործեր կան, նույն Անիֆի գործը, որ մեռան գորոլը, որ $100 միլիոն չկա, նույն այդ փոխանցումները, ըստ մամուլի հրապարակման, ըստ այդ նյութերի ասում են տանում են։ Հիմի տանում են կուլտուրական, գեղեցիկ ձևով են տանում։ Ինչպես կասել ողորմի Սեջան Սարոյանը, ասել է ես ուշում այս քրֆեն ջայնամ, դու կուլտուրական մարդ ինչ եք կա։ Հիմա անում են նույն ձևի, հիմա լավ է դնենք մի կողմ կոչես խաղաղության մասով, խաղաղություն չկա։ Այդ Նիկոլ Փաշինյանը ապրում է իրական Հայաստանում։ Իրական, ոչ իրական Հայաստանում, խոսքս իրական եւ ոչ իրական։ Նիկոլ Փաշինյան, բոլոր քեզ եմ կոչով դիմում եմ ձեզ։ Եկեք ինձ հետ բանավիճեք։ Առանց պատմական Հայաստանի, օրինակ ինչպես Էրդողան ասում, պետք է մենք մեծ թուրանի ծրագիր իրականացնենք։ Նույնը ասում են շատ երկրների ներկայացուցիչներ, առանց պատմական Հայաստան, ես չեմ ասում ապրենք ալեգորիաներով, պատրանքներով, ես ասում եմ չարժևորելով պատմական Հայաստանը, իրական բառը անենք, մենք չենք ունենա այսօրվա Հայաստանը։ Պետք է արժևորենք անցյալը, որպեսզի ունենանք բարոյակերտ եւ մաքրամաքուր ներկա։ Չարժևորելով անցյալը դու կործանում ես քո ներկան։ Բայց մենք անցյալ ունենք։ Իհարկե ունենք, իհարկե ունենք, այդ ոչ չունենք։ Մեր անցյալի մասի խոսել են Դարեդար խոսել են Ապիանոսը, Ստրաբոնը, Քսենոփոլը անտիկ աշխարհում։ Մեր անցյալի մասին մեծ հիացմունքով խոսել է հայագետ Դեվիդ Գենրին։ Ադրբեջանցիները անցյալ չունեն։ Իհարկե չունեն։ Ո՞րն է իրանց անցյալը։ 18 թվի եկել են ադրբեջանցիներ են։ Մեր մոտ Կիրովական, իրենց մոտ Կիրովական, իրանց մարշ ներողություն, իրանց մեր մարշալներին են ասում, չարդախվում են ծնված, բայց մերն է ձերը չի։ Ինչ է։ Շիրվանզադեն ասում են ադրբեջանցի գրող է։ Ինչ անցյալ ունեն։ Ոչ մարշալ են ունեցել, ոչ։ Մեզ էլ է ասում փաստորենի մեկ։ Այդ եմ ասում, ինչ անցյալ ունեն։ Իհարկե չունեն։ Չեն էլ կարող ունենան, թուրքերը անցյալ ունեն։ Որտեղ վրիպեցինք, որ անցյալ չունեցող այդ Մենք վրիպեցինք, երբ որ ցեցինք իրար չսիրել։ Մենք վրիպեցինք, երբ որ բաժանիր որդիր ես սկզբունքը դարձավ մեր մոտ միասնական երևույթ։ 3 միլիոն Հայաստանում վրիպեցինք այն ժամանակ, որ 3 միլիոնից Հայաստանում ունեցանք 190-ի չափ արդեն կուսակցություններ։ Վրիպեցինք այնտեղ, որ գցինք իրար ամենակարևոր ծայրերով ատել ու հայախոսության քֆուրների սեռական բնույթի հայհոյանքների այդ ինստիտուտը դարձնել արդեն որպես բան, լոգո, այսինքն որպես տեսանելի շոշափելի։ Մենք դիպեցինք նաև այնտեղ, երբ կարողացանք բոլոր խուլիգան, ամբարիշտ, ամբարտավան բարքերը, ցինիզմով ապրող եւ տարվող ստահակներին մեր առաջին պլան։ Եվ ամենավատը ազնիվներին ու արդարերին համարեցինք սրիկաներ եւ հակառակը։ Սրիկաներին համարեցինք մեծագույն հերոսներ։ Մենք այդտեղ վրիպեցինք։ Երբ որ չարժևորեցինք, դարձյալ իմացած անցյալը։ Երբ որ չարժևորեցինք Արցախյան գոյամարտի ասում եմ բոլորին այդ գեներալիտետին որ թալանում են, այն կոռուպցիոները որ գումարը վերցնում է դնում է գրպանը։ Մենք վրիպեցինք այնտեղ, երբ որ մեր 4 ղեկավարությունը դեմս Նիկոլ Փաշինյանը իր սխալեն ու մեղքերը չի ուզում ընդունել ու առերեսվել, ասել յողորջ ջան, ներողություն ենք խնդրում, մեղք են գործել, ներեք մեզ, համաներման եթե ձեր դատին ենք հանձնում մեզ, որտեղ ժողովուրդը իրականում ազգը հոգնել է նախքին ներկա, նախքին ամբողջ օրես խոսած։ Դուք եք հոգնել։ Ես վաղուց եմ հոգնել, տեսնում եք, ոչ մի քաղաքական բանի մեջ չկամ, Սաուդյան Արաբիա, իմ դարդուցավը հիմա Սաուդյան Արաբիան է, որտեղ
երկիր եմ ասել 350 մետր բարձրության վրա կառուցում են մարզադաշտ, որ 350 մետրի Համոզված եք, որ մշակութային ծրագրեր բերելով կարող եք նաև Ես համոզված եմ, որ Սաուդյան Արաբիան ոչ միայն մշակութային, ես համոզված եմ, որ Սաուդյան Արաբիան ինովացիոն տեխնոլոգիաներ, որտեղ հիմա մենք այդ ինովացիոն դարաշրջան չէ, զարգանում է աշխարհը։ Այնպիսի հնարավորություններ կբացի Հայաստանի առջև եւ խոսում ենք շինարարության մասին։ Հայաստանի ժողովուրդը կունենա մեծ պոտենցիալ այնտեղ աշխատելու եւ մեծ փողեր, ներուժ, ներդրումներ այստեղ նաեւ բերելու։ Ես դառնում համոզված եմ, եւ համոզված եմ, որ նմանատիպ դաշնակիցներ հետագայում նաեւ դաշնակիցներ ունենալով մենք կունենանք իսկական եւ այս դեպքում ոչ թե իրական, այլ լուսապայծառ Հայաստան։ Մենք ձեր ծրագրերի մասին կխոսենք։ Ես նաև խնդրում եմ ավարտում կոչս այդ խելքները գլուխ թե հավաքեք սիրելի հայրենակիցներ։ Մենք կանած ենք շատ վտանգավոր մարտահրավերների առջև։ Կոչս բոլորին է միաբանվեք, անձնական սիրել դրեք մի կողմ, ատել չատելը դրեք մի կողմ։ Մենք ունենք մեկ թշնամի այս պայդրությամբ։ Ներքին թշնամիներին էլ խորհուրդ եմ տալիս հանուն ձեր մեղքերի թողության Գոնե բան արեք, ապաշխարեք, գոնե ասեք լավ շատ բաներ են կարել, բայց հանուն պետության, հանուն վերջին սրբազան պայքարի ու մարտի դուրս եկեք վերջնական հաղթանակի։ Ու համոզված եմ, որ Արցախը եղել է կա ու կլինի մերը, եւ մենք Արցախը հետ ենք բերելու։ Հրով լինի, սրով լինի, պիտի գնանք վաղ թե ուշ մեր երկիր։ Շնորհակալություն եմ հայտնում Հայկազ այսօրվա հաղորդման համար, կարծում եմ նորից կհանդիպենք եւ տեսնենք այս ընթացքում ամենակարևորը։ Սեր ու խաղաղություն եմ մաղթում ու բարություն։ Հարգելի հայրենակիցներ, այսօր այսքանով ավարտում ենք, հետևեք զարգացումներին, մնացեք խաղաղությամբ։